Երևանցին չի կարողանում կազմակերպվել, ինքնակազմակերպվել, որովհետև մեր մասնագիտության մեջ, օրինակ ուրբանիստիկայում, բնակիչներին տարանջատում են երեք մասի։ Դրանք ամենակարևորը ակտիվ քաղաքացիներն են, դրանք ոչ անտարբեր քաղաքացիներն են, եւ ամենավատ եւ ամենամեծ խումբը, դրանք երրորդը, լռելյայն մեծամասնությունն է։ Այն ինչ որ կատարվեց Երևանի ծառերի հետ, Երևանի բնակչության 99%-ի ընդհանրապես չէր վերաբերում, ժողովրդական լեզվով ասած վեճը չէր։ Օրինակ անցած տարվա օրինակ Թումանյանի ծառը երբ որ կտրում էին, մենք ձեր կոլեգաների հետ, լրագրողների հետ պտտվեցինք, մտանք 28 բիզնես Թումանյան փողոցի վրա։ Բոլորին բացատրում ենք, ասում ենք, սա ձեր բիզնեսն է, ձեր դիմացի ծառերը, որ հով է տալիս, հետևաբար հովը նաև բերում է, ասենք, շարժ, մարդկային հոսք, չգիտեմ, եւ այլն տարբեր բաներ։ 28-ից ընդամենը երկուսը ասին մենք դեմ ենք, որ ծառերը կտրեն։ Մնացած ասին մեզ չի հետաքրքրում, չի վերաբերվում, ինչ ուզում են թող անեն։ Այս սա է Երևանի հիմնական խնդիրը։